Ողջունում եմ բոլորիդ, ուրախ եմ, որ միացել եք, որպեսի միասին մարզում անցկացնենք։ Հուսով եմ կարողանանք լավ էֆեկտիվ մարզում անցկացնել և բոլորս օգուտ ստանալ այդ մարզումից։ Շատ հաճելի էր դես համար մարզում անցկացնել, հուսով եմ մի օր ևս առիթ կլինի մարզում անցկացնել, մի գուցե արդեն ուրիշ ուղղվածության, այն մարդիկ, ովքեր ասում են, թե տանը ոնց պարապենք տնային պայմաններում, ինչ կարող ենք անել, հավատացեք, բավականին շատ անելու բաներ կա, որ կարելի անել ու հետաքրքիր դարձնել օրը։